Այս մեքենայի մասին լեգենդներ են պատմում։ Այն իր արտադրության տարիներին տեխնոլոգիապես ամենազարգացածներից էր։ Համեմատաբար մատչելի, սակայն սպորտային լուրջ տվյալներով օժտված այս 4 տեղանոց կուպեն գերել է բազմաթիվ ավտոսիրողների սրտերն ամբողջ աշխարհում։ Դժվարանում եք առաջին հայացքից գուշակել, թե ինչ մեքենա է սա։ Զարմանալի չէ, քանի որ այս մոդելի ավտոմեքենաներից մեր ճանապարհներին ցավոք հազվադեպ կարելի է հանդիպել։ Խոսքը ճապոնական արտադրության Honda Prelude ավտոմեքենայի 4-րդ սերնդի ներկայացուցչի մասին է։ Այս ավտոմեքենայի արտադրության տարիներն են 1991-ից մինչև 1996 թվականները։ Ցուցադրվող մեքենան արտադրվել է 1992 թվականին հատուկ եվրոպական շուկայում վաճառվելու նպատակով։ Այդ մասին վկայում է մեքենայի կապոտի տակ փակցված պիտակը, ըստ որի սա ամենահազվագյուտ Prelude-ն է, որ երբևիցե կարող է ձեզ հանդիպել։ H23A2 տարբերակը սարքավորված է 2.3 լիտր աշխատանքային ծավալով 4 գլանային բենզինային շարժիչով և զարգացնում է 160 ձիաուշ հզորություն, դա ըստ գործարանային տվյալների։ Մեքենան հեղինակների կողմից ստացել է Մանգուստ անվանումը։ Այս յուրահատուկ համամասնություններով կուպեն իսկապես գիշատիչ կենթանու տեսք ունի։ Համաձայն չեք, Մանգուստի հետ մեր ծանոթությունը սկսեց արտաքինից։ Առաջին հերթին աչքի է ընկնում մեքենայի յուրահատուկ աերոգրաֆիան։ Ինչպես մեքենայի հեղինակն է ասում, այն իրենից ներկայացնում է սպորտի, դասականության և նրբանկատության համախառն մի կերպար։ Մեքենան ամբողջությամբ պատված է կրակի տեսարաններով, իսկ նկարն արված է այնքան բարձր ճշտությամբ, որ ակամա սկսում ես կրակ մարիչ փնտրել։ Բացի գունավորումից, մեքենայի էքստերիերը բնօրինակից տարբերվում է նոր, ինքնաշեն թյունինգային առջևի և հետևի բամպերներով։ Կապոտից սկսվող կորությունն առանձնանում է, առաջացնելով Ֆորմուլա 1-ի բոլիդ հիշեցնող առջևի սուր սպոյլեր։ Այս ամենը Honda-ի արտաքինին հաղորդում է անզուգական սպորտային հմայք։ Զույգ խլացուցիչ քրոմապատ խողովակները միայն լրացնում են այս գեղեցիկ տեսարանը։ Այս Honda Prelude-ի սրահն առանձնանում է սարքավորումների էլեկտրոնային չափազանց մեծ վահանակով, որը յուրօրինակ նորություն էր համարվում ոչ միայն հեռավոր 90-ականների սկզբին, այլև այսօր նույնպես։ Ստանդարտ ցուցիչներին գումարվել են տուրբոներմղիչի աշխատանքին հետևելու համար որոշ տվիչներ։ Բավական ընդարձակ սրահի դիզայնը նույնպես մեքենայի տիրոջ Խաչիկ Մկրտչյանի անձնական երևակայության արդյունք է։ Կարմիր և սև համահունչ գունային լուծումներ ստացած սրահի բոլոր տարերը կարված են սեփական ձեռքերով, առանց որևէ այլ մասնագետների միջամտության։ Իսկ հիմա անցնենք մեքենայի տեխնիկական մասին։ Երբ 4 տարի առաջ այս մեքենայով հետաքրքրվեց դրա այժմյա տերը, շարժիչի վազքը կազմում էր 156,000 կիլոմետր և այն անսարք էր, արդեն վերոնշյալ 2.3 լիտր աշխատանքային ծավալ ունեցող 4 գլանային ուժային ագրեգատը, սարքավորված 4 աստիճան ավտոմատ փոխանցումատուփով ամբողջությամբ քանդվեց և նորից վերակառուցվեց։ Քանի որ ի սկզբանե ծրագրվել էր մեքենայի վրա տեղադրել այսպես կոչված տուրբոչարջեր, ապա շարժիչը նորոգելիս օգտագործվել են միայն բրենդային և բարձր դիմացկունություն ունեցող դետալներ։ Այդ մասին կպատմի մեքենայի հեղինակը, Գիտության ազգային ակադեմիայի փորձակնությունների ազգային բյուրոյի ճանապարհատրանսպորտային պատահարների բաժնի փորձագետ տեխնիկ
Աղաչիկ Մկրտչյանը։ Առաջի անգամ 4 տարի առաջ, երբ որ ես տեսա այս մեքենան, ինքը անսարք վիճակում էր, տեսքը լավ տեսք չուներ, որոշեցի վերանորոգել թե շարժիչը, թե իր թափքը։ Այդ ժամանակվանից էլ մտահղացումը եղավ նա, որ ինքը լինի սպորտային շատ լավ մեքենա ու ունենա շատ էլեգանտ տեսք։ Այսինքն որոշեցի երկուսը միացնել իրար, որ թե ուզենաս դասական իրան վարես քաղաքում, կարողանաս վարել որպես սիրուն լավ մեքենա շքեղ, եւ եթե ուզենաս սպորտի մեջ վարես սպորտի մեջ այնպես, որ ինքը լինի առաջի տեղերում։ Սկսենք աերոգրաֆիայից, աերոգրաֆիան ամբողջությամբ թափքի վրա մենք ենք կատարել, թե դիզայնը, նկարչությունը արել է ուրիշ վարպետ, բայց դիզայնը իր գունային գաման իմ մտահղացումն է, ներսի սալոնի միջի կաշվե կարմիր զարդարանքը, սկսած իր կարի ձևերից եւ այլն, ամեն ինչը մանրակրկիտ մտածված, ոնց որ ասած հայերենում 10 չափել ենք, 1 կտրել ենք։ Արդյունքում ստացվել է երևի թե իմ տեսանկյունից միջին կարգի գեղեցիկ ավտոմեքենա։ Ինչ վերաբերում է շարժիչի մասին, շարժիչը ամբողջությամբ վերանորոգել ենք, միջի մխոցներից, շատուներից սկսած փոխվելա, բոլորը բրենդային ապրանքներ են, որպեսզի իրանք դիմակային բարձր ճնշմանը, քանի որ իր վրա տեղադրված է տուրբո չարջեր, սուպեր չարջեր, որը մեծ էներգիա է հաղորդում շարժիչին, որն էլ որ պետք է անպայման իր միջի ամբողջ դետալները, սկսած ռուսերեն ասեմ, վկլադիչներից, շատուներից, մխոցներից եւ այլն, պետք է շատ ամուր լինի, մի մոտավորապես մի 3-4 անգամ իր սովորական մայրականից։ Փոխանցման տուփը պոլու ավտոմատ է, այսինքն ինքը շեստերոնկեքի վրա հավաքված փոխանցման տուփա, ուղակի միացումները ավտոմատ է։ Ինքը ինչով է լավ, ինչով է տարբերում սովորական ավտոմատներից, որտեղ սովորական ավտոմատները պլանետարնի բլոկի հաշվին է մեքենան տանում առաջ, սա սովորական մեխանիկական 3 վալ ունի իր 4-ը փոխանցման շեստերոնկեքով, այնպես կապը լավ է, էլի իր շասիի հետ։ Արգելակման համակարգը իր մայրականն է, շատ լավն է, թե իր շփման գործակցով իր սկավառակի հետ համապատասխանում է միջազգային նորմերին, սպորտային մեքենաների միջազգային նորմերին արգելակման համակարգը։ Փոքրուց սիրել եմ ավտոսպորտը, միշտ ցկտել եմ արագ վարել մեքենաները, բայց դե այն ժամանակ չկար արտասահմանյան մեքենաները։ Ու երբ որ տեսա, որոշեցի, որ կարելի է այն ինչ որ փոքրուց սիրել եմ, ուզել եմ կատարել։ Ու որոշեցի մեքենան վերանորոգել, սարքել լավ սպորտային մեքենա, բացել ունեմ 3 հատ տղա, թող իրանք էլ վայելեն, հասկանային սպորտը, ավտոսպորտն ինչ է իրանից ներկայացնում, արագացումը իրանից ինչ է ներկայացնում, կտրուկ արգելակումները եւ այլն։ Շատ կուզենայի, որ մեր Հայաստանի Հանրապետությունում ավտոսպորտը զարգանար այնքան, ոնց որ ներկա պահից դրսում արտասահմանում է։ Ինչի՞ չէ, մեր բոլոր երիտասարդներն էլ կուզենան այս կատեգորիայի, այս կարգի մեքենաներ վարել։ Տա աստված, որ մեր երկրում ավտոսպորտի մեջ ֆինանսավորող անատները շատ լինեն, լավ ֆինանսավոր են։ Ինձ թվում է, մեր երիտասարդության մեջ այդ ջիղը կա, ես դա նկատել եմ, քանի որ ես վարպետ եմ այս գործի մեջ, միշտ բոլորն էլ հետաքրքրվել են, ուզեցել են ունենան, ուղղակի մեր երիտասարդները չունեն այդ ֆինանսները, այդ ժամանակը, այդ հնարավորությունները։ Ես շատ կուզենամ, որ զարգանա մեր երկրում ու հասնի բարձունքների, ու բոլորին էլ ապացուցենք, որ մենք էլ ունենք լավ ավտո դպրոց։ Տուրբինացված շարժիչի սպասվող մոտավոր հզորությունը կազմում է 400-ից մինչև 470 ձիաուշ։ Ինչու մոտավոր? Բանն այն է, որ Հայաստանում չկան համապատասխան սարքավորումներ, որպեսզի անցկացվեն մեքենաների շարժիչների հզորության թեստավորումներ։ Ուստի մեր Honda-ն շուտով կմեկնի հարևան Հանրապետություն Վրաստան
առավելագույն հզորության և արագության փորձարկումներին մասնակցելու նպատակով։ Վրաստանում նախատեսվում է իրականացնել նաև շարժիչի վերջնական կարգավորումներն ու չիպ թյունինգը։ Տուրբոչարջերի և համապատասխանաբար ինտերքուլերի տեղադրումից հետո շարժիչը ստացել է նաև բարձր արտադրողականությամբ օժտված ինժեկտորի նոր մղիչներ։ Սեփական ուժերով պատրաստվել է նաև արտացման կուտակիչը ու նոր արտանետման համակարգը, ինչի արդյունքում մեքենան ստացել է 3 խլացուցիչ։ Հետևում տեղադրված 2 խլացուցիչները աշխատում են միայն տուրբոներմղիչի աշխատանքի ժամանակ, ապահովելով այրված գազերի բավարար արտանետում։ Իսկ ցածր պտույտների դեպքում արտացման համակարգն ազատելու համար տեղադրվել է լրացուցիչ ČZ մագնիշի մոտոցիկլային խլացուցիչ, որի խողովակը հանվել է մեքենայի կողքից։ Խլացուցիչներից դուրս եկող կրակը նույնպես վարորդի հեղինակային նորարարությունն է, ինչի համար մի ամբողջ մեխանիզմ է պատրաստվել։ Նախորդ սերնդից այս պրելյուդը ժառանգել է մի եզակի համակարգ, բոլոր անիվների կառավարման հնարավորություն։ Հոնդան այս նախագիծն առաջին անգամ սերիական արտադրության տեսքով ներկայացրել է 1988-ին ղեկանիվի պտույտի աստիճանի տվիչներով օժտված 4WS համակարգով։ Ներկայացվող մեքենայում այս ամենը կառավարվում է արդեն էլեկտրոնային միջոցով։ Ինչպես է այն աշխատում։ Առջևի անիվները պտտելիս, հետևի զույգ անիվները նույնպես կարող են թեքվել մինչև 10 աստիճան։ Ընդ որում, հետևի անիվների թեքության աստիճանը կառավարվում է էլեկտրոնային միջոցով և կախված է արագությունից ու ճանապարհային պայմաններից։ Ըստ գործարանային տվյալների, մեքենան ունի իդեալականին մոտ ծանրության բաշխում, մոտ 1250 կիլոգրամ կշիռ ունեցող մեքենայի քաշի 58%-ն ընկնում է առջևի, իսկ 42%-ը հետևի սռնիների վրա։ Սա բավական լուրջ ցուցանիշ է առաջնակարշակ կուպեի համար, ինչը դրական կերպով է անդրադառնում այս կուպեի կառավարելիության վրա։ Եվս մեկ նորարարություն։ Ինքնաշեն մեխանիկական քոյլովերներ, որոնց օգնությամբ կարելի է բարձրացնել մեքենայի լուսածերպը և ադապտացնել մեքենան տարբեր տեսակի ճանապարհային ծածկույթով երթևեկելու համար։ Անփոփոխ է մնացել մեքենայի արգելակման հզոր համակարգը, որի սկավառակների և կոճղակների շփման գործակիցը ըստ մեքենայի տիրոջ լիովին բավականացնում է նման դինամիկական տվյալներով մեքենայի կտրուկ արգելակման համար։ Այս մեքենան օժտված է բոլոր անիվների սկավառակային արգելակներով։ Գործարանային 15 դյույմանոց սկավառակների փոխարեն մեքենայի տակ կարելի է տեսնել յուրօրինակ դիզայնով պատրաստված օրիգինալ 17 դյույմանոց սկավառակներ։ Ինչպես տեսնում եք, այս մեքենայում ոչ մի պատահական մաս չկա։ Ամեն ինչ նախագծվել ու պատրաստվել է կոնկրետ հենց այս Honda-ի համար։ Ինչ վերաբերում է Խաչիկի կատարած աշխատանքին մեքենայի հետ կապված, մեքենայի հետ ես էլ ավելացնելու բաներ չունեմ, ես կավելացնեմ իր մարդկային գործոնը, որպես մարդ, որպես մասնագետ, ցավալի է, որ ինքը շատ շուտով Հայաստանի Հանրապետությունից մեկնելու է, ու ստեղ կուզենայի, ոնց որ ինքը շեշտեց մեր ավտոսպորտի, սպորտի զարգացման մասին, ողջունելի է, ու առաջինը կասեի սենց մի բան, ոնց որ ինքն է միշտ փոքրուց երազել սպորտի մեջ, փորձի, ցույց տա ոնց ինչ և ինքն էլ քշի։ Ես էլ երազել եմ ու մինչև հիմա դեռ երազում եմ ու հույսով եմ ի կատարած կարվի, որ Խաչիկի նման մասնագետները, ովքեր ավտո են սիրում տեխնիկա, մեխանիզմ, կարողանում են հասկանալ արագությունը և արգելակման համակարգը, որից մի օր ունենանք մեծ մրցարշավ կամ մրցումներ, որտեղ առաջի տեղը գրաված մարզիկը ոչ թե կստանա իր համար գրաված մրցանակը, այլ կստանա այդ տվյալ մեքենայի վրա աշխատած մեխանիկը, որը որ Խաչիկն է, որտեղ ինքը ոչ թե մենակ իր համար հավաքում տեխնիկա, այլ բոլորիս օգնում է, օգտակար է լինում։ Ինչ վերաբերում է իր արած գործերին, դա մենակ իմ ասելով չի, բոլորը ովքեր ճանաչում են, ովքեր հաղորդումը կտենան, կտեսնեն ում մասին է խոսքը գնում, ու շատ-շատ մարդիկ կասեն իրան շնորհակալություն։ Ես իրան մաղթում եմ հաջողություններ կյանքում, ցավում եմ, որ ինքը գնալու է շուտով Հանրապետությունից, ոչինչ, օրերիս մի օր մրցանակը, երբ որ կստացվի որևէ մեկիս կոմից, ում համար ինքը համագա տարի աշխատելա,
Այս շնորհակալությունը ստեղից միջև Ամերիկա հավատացեք կհասնի իրան և մենք իրան կասենք շնորհակալություն։ Ուրախալի է, որ նման բարձր պրոֆեսիոնալիզմով օժտված անձնավորությունները տարիներ շարունակ զբաղվում են Հայաստանում ավտոսպորտի և մեքենաների տեխնիկական պատրաստվածության զարգացմամբ։ Սակայն ցավալի է, որ մեր հաղորդման հերոսը շուտով ինչ-ինչ պատճառներով մեկնելու է Հայաստանից։ Ինչևէ, ավտոդրայվի կողմից Խաչիկ Մկրտչյանին մաղթում ենք նորանոր ստեղծագործական նվաճումներ, իսկ մեր հեռուստադիտողին ցանկանում ենք ունենալ իրենց երազանքի մեքենան։ Կհանդիպենք։